Առյուծ մհերը զարմով դյուցազում 40 տարի իշխում էր Սասուն, իշխում էր ահեղ ու նրա օրով հավքն էլ չեր անցնում Սասմա սարերով, Սասմա սարերից շատ ու շատ հեռու թնդում էր նրա հռչակ նահարկու, խոսվում էր իր փառքն արարքն անվեհեր, 1000 բերան էր մի առյուծ մհեր, Էսպես ահավոր առյուծի նման Սասմա սարերում նստած էր իշխան 40 տարի, 40 տարում աղ չէր քաշել նա դեռ իրեն օրում, բայց հիմի, երբ որ եկավ ծերացավ, էն անահսիրտը ներս սողացմիցավ, սկսավ մտածել դյուցազում ծերը։ Հասել են կյանքիս աշնան օրերը, շուտով սև հողին գերթամ ես գերի, կանցնի ծխի պես փառքը մհերի, կանցնեն և անուն, և սարսափ, և ահ, իմ անտեր ու որբ աշխարհքի վրա, ոտի կկանգնեն 1000 քաջ ու դև, մի ժառանգ չունեմ, իմ անցման ետև, իմ թուրը կապի Սասուն պահպանի, ու միտք էր անում հսկա ծերունին։ Մի օր էլ էն գորշ հոնքերը կիտած, երբ միտք էր անում երկնքից հանկարծ մի հուր հրեղեն հայտնվեց քաջին, ոտները ամպոտ կանգնեց առաջին, ողջույն մեծազոր Սասմա հսկային, քու ձենը հասավ Աստծու գահին, ու շուտով նա քեզ մի զավակ կտա, բայց լավ իմանաս, լեռների արքա, որ օրը որ քեզ ժառանգ է տվել, էն օրը կմեռնեք, քու կինն էլ, դու էլ։ Իր կամքը լինի, ասավ մհերը, մենք մահինն ենք միշտ ու մահը մերը, բայց որ աշխարհքում ժառանգ ունենանք, մենք էլ նրանով անմեռ կմնանք։ Հրեշտակն էստեղ ցոլացավ նորից, ու էս երջանիկ ավետման օրից, երբ 9 ամիս 9 ժամն անցավ, առյուծ մհերը զավակ ունեցավ։ Դավիթ անվանեց իրեն Կորյունին, կանչեց իր ախպեր ձնով Օհանին, երկիրն ու որդին ավանդեց նրան, ու կինն էլ ինքն էլ էն օրը մեռան։ Էս դարում Մսր անհաղթ ու հզոր, Մսրամելիքն էր նստած թագավոր, հենց որ իմացավ էլ մհեր չկա, վեր կացավ կռվով Սասունի վրա։ Ձենով Օհանը ահից սարսափած թշնամու առաջն ելավ գլխաբաց, աղաչանք արավ, ընկավ ոտները, դու եղիր, ասավ, մեր գլխի տերը, ու քու շվաքում, քանի որ մենք կանք, քու ծառան լինենք, քու խարջը միշտ տանք, միայն մեր երկիր քարուքանդ չանես, ու քաղցր աչքով մեզ մտիկ անես։ Չէ, ասավ Մելիք, քու ամբողջ ազգով անց պիտի կենաս իմ թրի տակով, որեքուց էլոր ինչ էլ որ անեմ, ոչ մի սասունցի թուր չառնի իմ դեմ։ Ու գնաց Օհան բոլոր բովանդակ, Սասունը բերավ, քաշեց թրի տակ։ Մենակ Դավիթը ինչ արին չարին, մոտ չեկավ դուշման Մելիքի թրին։ Եկան քաշեցին, թե զորով տանեն, թափ տվավ, մարդկանց գցեց դեսուդեն, փոքրիկ ճկույթը մի քարի առավ, ապառաշ քարից կրակ դուրս թռավ։ Պետք է սպանեմ ես էս փոքրիկ ծուռին, ասավ թագավորն իրեն մեծերին։ Թագավոր, ասին, դու այսքան հզոր, թրիդ տակին է ողջ Սասունն այսօր, ինչ պետք է անի քեզ մի երեխա, թեկուզ իր տեղով հենց կրակ դառնա։ Դուք գիտեք, ասավ Մսրա թագավոր, բայց թե իմ գլխին փորձանք գա մի օր, այսօրը վկա, սրանից կգա։ Էս որ պատահեց, մեր Դավիթ հսկան, մի մանուկ էր դեռ, 7-8 տարեկան։ Մանուկ եմ ասում, բայց այնքան ուժեղ, որ նրա համար թե մարդ, թե մժեղ, բայց վայ խեղճ որբին աշխարհքի վրա, թեկուզ առյուծի Կորյուն լինի նա։ Ձենով Օհանին ուներ միջարկին, մին երկու լռեց, մի օր էլ կարգին, իրեն մարդու հետ սկսավ կռվել։ Ես մենակ հոգի, 1000 ցավի տեր, ինչ ես ուրիշի եթիմը բերել, նստեցրել գլխիս պարապ հացակեր, հող եմ գլուխը, ես հոգերի չեմ, ամենքի քեֆի ետևից թռչեմ։ Մի կուռ կորցրու, կարգիր մի բանի, գնա իր համար աշխատանք անի։ Ու հետն սկսավ ողբալ ու կոծել, իր օրը սգալ, իր բախտն անիծել,
Թե անբախտ եղավ աշխարհքի միջում, ոչ մի տեր ունի, ոչ մարդն է խղճում։ Գնաց Օհանը երեխի ոտի, մի զույգ ոտնաման բերավ երկաթի մի կոր շալակին դրած ու արավ սասմա քաղքի գառնարած։ Քշեց գառները մեր հովիվ հսկան, ելավ սասունի սարերն աննման։ Հեյ ջան, սարեր, սասմա սարեր, ու կանչեց նրա ձենից ահավոր։ Դղորդ դմդմբոցն ընկավ սար ու ձոր, վայրի գազաններ բներից փախան, քարեքար ընկան, դատարկուն եղան։ Դավիթը ընկավ նրանց ետևից, որին մի սարից, որին մի ձորից, աղվես, նապաստակ, գել, եղնիկ բռնեց, հավաքեց բերավ, գառներին խառնեց։ Իրիկվան քշեց ողջ սասմա քաղաք, կաղկանձ ու ոռնոց, աղմուկ, աղաղակ։ Քաղքցիք հանկարծ մին են տեսան, գալիս են հրես անհամար գազան։ Վայ, հարայ, փախեք, մեծեր, երեխեք, սրտաճաք եղած, գործները թողած, որը տուն ընկավ, որը ժամ, խանութ, ու ամուր փակեց դուռն ու լուսամուտ։ Դավիթը եկավ, կանգնեց մեյդանում։ Վահ, էս մարդիկը ինչ վաղ են քնում։ Հեյ, ուլատեր, հեյ, գառնատեր, ելեք, շուտով բացեք դռներ։ Ով մինն ուներ, 10 եմ բերել, ով 10 ուներ, 20 եմ արել։ Շուտով ելեք, եկեք տարեք, ձեր գառն ու ուլը գոմերն արեք։ Տեսավ, չեն գալի, դուռ չեն բացանում։ Ինքն էլ մեկնվեց քաղքի մեյդանում, գլուխը դրավ մի քարի մնաց ու մուշ քնեց մինչև լուսաբաց։ Լուսին իշխաններ ելան միասին, գնացին ձենով Օհանին ասին. Տո ձենով Օհան, տո մահի տարած, էս խենթը բեր իր գառն արած, ոչ գառն է ջոկում, ոչ գելն ու աղվես, գազանով լցրեց մեր քաղաքն էսպես։ Աստված կսիրես, դիր ուրիշ բանի, թե չէ էս խալխին լեղը ճակ կանի։ Ելավ Օհանը Դավթի մոտ գնաց. Հորեղբայր Օհան, հեռու եկ, կամաց, ուլեր կփախչեն։ Մինել են տեղից, մի բոզ նապաստակ, ականջները ցից, խրտնեց Օհաղի ահից դուրս պրծավ հանկարծ։ Դավիթներ ելավ ետևից ընկած են սարը քշեց, ետ բերավ էս ձոր, բերավ ուլերին խառնեց նորից նոր։ Օֆ, ինչ դժար է, հորեղբայր Օհան, Աստված օխնել են սև ուլեր, ամա բոզալուկ էս ուլեր որ կան, փախչում են ցրվում, ողջ սարն ի վեր, այնքան եմ երեք վազել, չարչարվել, մինչև հավաքել ու տուն եմ բերել։ Նայեց Օհանը, որ Դավթի հակին ոտնաման չի էլ մնացել կարգին։ Մահակն էլ մաշվել, մինչ բուռն է հասել, մի օրվա միջում այնքան է վազել։ Դավիթ ջան, ասավ, չեմ թողնի էսպես, բոզալուկ ուլեր չարչարում են քեզ, էգուց նախիրը կտանես արոտ։ Ասավ Օհանը ու մյուս առավոտ գնաց նորից նոր մեր Դավթի ոտի, մի ջուխտ նոր տրեղ բերավ երկաթի մի կոր 100 լդրական ու շինեց սասմա քաղքի նախրապան։ Քշեց նախիրը մեր նախրորդ հսկան, ելավ սասունի սարերն աննման։ Հեյ ջան սարեր, սասմա սարեր, ինչ անուշ է ձեր լանջն ի վեր։ Որ կանչեց նրա ձենից ահավոր, դղոր դմդմբոցն ընկավ սար ու ձոր, վայրի գազաններ բներից փախան, քարեքար ընկան, դատարկուն եղան։ Դավիթներ եկավ նրանց ետևից, որին մի սարից, որին մի ձորից, գել ինձ, առյուծ, արջ վագր բռնեց, հավաքեց բերավ, իր նախրին խառնեց, ու առաջն արավ դեպ սասմա քաղաք։ Ոռնոց, մռչուն, աղմուկ, աղաղակ, վախկոտ քաղքցիք մինել ինչ տեսան, հենց քաղքի վրա անհամար գազան։ Վայ, հարայ, փախեք, մեծեր, երեխեք, սրտաճաք եղած, գործները թողած, փախան, ներս ընկան, տուն ժամ կամ խանութ, ամուր փակեցին դուռն ու լուսամուտ։ Դավիթը եկավ, կանգնեց մեյդանում։ Վահ, էս քաղքցիք ինչ վաղ են քնում։ Հեյ, կովատեր, հեյ, գոմշատեր, ելեք շուտով, բացեք դռներ, ելեք շուտով, ով մինն ուներ 10 եմ բերել, ով 10 ուներ 20 արել, շուտով ելեք, եկեք տարեք, ձեր եզնուկով գոմերն արեք։
տեսավ չեն գալիս, դուր չեն բացանում, ինքն էլ մեկնվեց քաղաքի մեյդանում, գլուխը դրավ մի քարի մնաց, ու մուշ քնեց մինչև լուսաբաց։ Լուսին իշխաններ իլան միասին գնացին ձենով օհանին ասին. Աման, քեզ մատաղ, այ օհան ախպեր, մեր եզն ու մեր կով թող մնան անտեր, միայն սրանից ազատ արամես, ոչ արջն է ջոգում, ոչ գոմեշն ու ես մի օր ես քաղքին փորձանք կբերի, արջերոց կանի կտակավերի։ Դավիթ չդարավ, մի կրակ դարավ, ճարը կտրված, օհանը բերավ, նետ աղեղ շինեց ու տվավ իրեն, գնա, որ սանի սարերի վրեն։ Դավիթ նետաղեղն առավ օհանից, հեռացավ սսմա քաղքի սահմանից ու դարավ որսկան։ Գնաց մի կորկում, լոր էր սպանում, ճճուկ էր զարկում, մթանը գնում իրեն հորձանոտ, աղքատ անորդի մի ծերկնկամոտ։ Վիշապի նման երկար, ահագին, մեկնվում քնում կրակի կողքին։ Մի օր էլ երբ որ իր որսից դարձավ, պառավը վրեն սաստիկ բարկացավ։ Վայ, Դավիթ, ասավ, մահս տանի քեզ, դու պետք է էն հոր զավակը լինես։ Ձեռից ու ոտից ընկած մի ծերկին, ես եմ ու էն արտն աստծու տակին, ինչու ես գնում տափում տրորում։ Մի ամբողջ տարվան ապրուստը կտրում, թե որսկան ես դու, նետ աղեղդ առ, ծծմակա գլխից մինչև սեղան սար, քու հերա ձեռին մի աշխար ուներ, որսով մեջը լի որսի սար ուներ, եղնիկ կա այնտեղ, այծյամ ու պախրա, կարող ես, գնա այնտեղ որսարա։ Ինչ ես այ պառավ, էլ ինձանիցում, ես ջահիլ եմ դեռ, ես նոր եմ լսում, որտեղ է հապասարը մեր որսի։ Գնա, հոր եղբայրդ, օհանը կասի։ Հորեղբոր շեմքում մյուս օրը ծեքին Դավիթը կանգնեց աղեղը ձեռքին։ Հոր եղբայր օհան, ինչու չես ասել, իմ հերը որսի սար է ունեցել, այծյամ կա այնտեղ եղջերու կղտար, վեր կաց, հոր եղբայր, տար ինձ որսասար։ Վայ, կանչեց օհան, էդ քու խոսքը չէր, էդ ով քեզ ասավ, լեզուն պապանձվեր։ Էն սարը որդի գնաց մեր ձեռից, էն սարի որսն էլ գնաց էն սարից, էլ չկան այծյամ եղջերու կղտար, քանի լուսեղեն քուհերը դեռ կար, հեյ գիտի օրեր որտեղ եք կորել։ Ես շատ եմ էնտեղ որսի միս կերել, քուհերը մեռավ, Աստված խռովեց, Մսրա թագավոր զորքեր ժողովեց, եկավ մեր երկիր, քարուքան դարավ, էն սարի որսն էլ թալանեց տարավ։ Եղնիկը գնաց, եղջերուն գնաց, մեր գիրն էլ հալբատ էսպես էր գրած։ Անցել է որդի, քու բանին գնա, Մսրա թագավոր ձենդ կիմանա։ Մսրա թագավոր ինձ ինչ կանի որ, ես ինչ եմ հարցնում Մսրա թագավոր, Մսրա թագավոր թող Մսր կենա, իմ հոր սարերում ինչ գործ ունի նա։ Վեր կաց, հորեղբայր, նետ աղեղդ առ, կապարճդ կապիր, գնանք որսասար։ Ելավ օհանը ճարը կտրված, գնացին տեսան, էլ ինչ որսասար։ Անտառը ջարդած, պարիսպն ավերած, բուրգերը արած, գետնին հավասար։ Գիշերը հասավ, մնացին էնտեղ, ձենով օհանն էր իր նետն ու աղեղ, դրավ գլխի տակ, հանգիստ խռմփած, Դավիթը մնաց մտքիցով ննկած։ Մին էլ նկատեց, որ մութը հեռվում, մի թեժ փայփլուն կրակ է վառվում։ Էն լուսը բռնած, վեր կացավ գնաց, գնաց ու գնաց, բարձրացավ մի սար, բարձրացավ, տեսավ մի մեծ մարմար քար, կիսից պատռված ու միջից վառված, բխում է լույս պարզ, քուլա, բարձրանում իջնում ետ քարի վրա։ Վար իջավ Դավիթ էնտեղից կրկին, վար իջավ, կանչեց ձենով օհանին. Ել, հոր եղբայր, քանի քնես, ել էն պայծառ լույսը մի տես։ Լույս է իջել բարձր սարին մարմար քարին, ել հոր եղբայր անուշ քնից, ել ինչ լույս է բխում քարից։ Ելավ խաչքաշեց օհանի երեսին, հեյ որդի, ասավ, մեռնեմ իր լուսին, էն մեր մարութասարն է զորավոր։ Էն լուսի տեղը կանգնած էր մի օր, սասմա ապավեն, սասմա պահապան, մեր սուրբ տիրամոր վանքը չարխափան։
Մշտական երբ որ կռիվ էր գնում, էնտեղ էր քուհերն իր աղոթքն անում։ Քուհերը մեռավ, Աստված խռովեց, Մսրա թագավոր զորքեր ժողովեց, մեր վանքն էլ եկավ քանդեց են սարում, բայց դեռ սեղանից լույս է բարձրանում։ Դավիթը էս էլ երբ որ իմացավ, անուշ հորեղբայր, ասավ, որփեմ ու անտեր աշխարհքի վրա, հեր չունիմ, դու ինձ հերություն արա։ Էլ չեմ իջնի ես Մարութասարից, մինչև չշինեմ մեր վանքը նորից։ Քեզանից կուզեմ 500 վարպետ, 5000 բանվոր մշակ նրանց հետ, որ գան էս շաբաթ կանգնեն ու բանեն, առաջվան կարգով մեր վանքը շինեն։ Գնաց Օհանը ու բերավ իր հետ 5000 բանվոր, 500 վարպետ։ Վարպետ ու բանվոր եկան կանգնեցին, չրախք հաթրախք նորից շինեցին, առաջվան կարգով, փառքով, փառավոր, բարձր Մարութա վանքը տիրամոր։ Ցրված միաբանկ ետ նորից եկան, նորից թնդացին աղոթք շարական, ու երբ շեն արավ հոր վանքը նորից, ցած իջավ Դավիթ Մարութասարից։ Համբավը տարան Մսրամելիքին, հապա չես ասիլ Դավիթը կրկին, հոր վանքը շինել իշխան է դարել, դու օխտը տարվան խարջը չես առել։ Մելիք զայրացավ, գնացեք, ասավ, բադին, կոզբանդին, սյուդին, չարխալին, սասմաքար հող տակն ու վերարեք, իմ մոխտը տարվան խարաջը բերեք։ 40 կույս աղջիկ բերեք արմաղան, 40 կարճ կնիկ, որ երկան կաղան, 40 էլ երկար, որ ուխտեր բռնան, ու իմ տան դռան ғարավաշտառնան։ Ու կոզբանդին առավ զորքեր։ Գլխիս վրա, ասավ, իմ տեր, գնամ հիմի քանդեմ Սասուն, կանայք բերեմ 40, 40 բեռնով դեղին ոսկի, տեղը ջնջեմ հայոց ազգի։ Ասավ Մսրա աղջիկ ու կին, պար բռնեցին ու երգեցին։ Մեր կոզբանդին գնաց Սասուն, կանայք բերի 40, 40 բեռնով ոսկի բերի, մեր ճակատին շարան շարի, կարմիր կովեր բերի կթան, գարնան շինենք եղ ու չորթան։ Ջան կոզբանդին, քաչ կոզբանդին, Սասմադավթին զարկեց գետին։ Ու կոզբանդին փքված ուռած, շնորհակալ եմ, քույրեր, գոռաց, մինչև գալս դեռ համբերեք, են ժամանակ պիտի պարեք։ Էսպես երգով, զորով զորքով, գորգոսպանդին մտավ Սասուն, Օհան լսեց, կապվեց լեզուն, աղուհացով, լացութացով, առաջն ելավ, խնդիր կարավ, ինչ որ կուզես ար, տար, աման, վարդ աղջիկներ, կանայք Սասման, դառը դատած դեղին ոսկին, միայն թե գթա մեր խեղճ ազգին, մի կոտորիր, մի տար մահու, վերև Աստված, ներքևը դու։ Ասավ, վերավ, շարան, վարդ աղջիկներ, կանայք Սասման, ու կոզբանդին կանգնեց, ջոկեց, մարագն արավ, դուռը փակեց։ 40 կույս աղջիկ, սիրուն արմաղան, 40 կարճ կնիկ, որ երկան կաղան, 40 էլ երկար, որ ուխտեր բռնան, Մսրամելիքին ғարավաշտառնան։ Դես կիտեց դեղին ոսկին, սև սուգ կալավ հայոց ազգին։ Հեյ, ուր ես, Դավիթ, հայոց պահապան, քարը պատռվի, դուրս արի մեյդան։ Քանդած հոր վանքը որ շինեց նորից, ցած իջավ Դավիթ Մարութասարից, ժանգոտած անկոտ մի շեղբիկ գտավ, գնաց պառվի շաղկամը մտավ, պառավն էլ եկավ, անեց կաղաղակ, վայ խելար Դավիթ շաղկամի տեղակ, դու կրակ ուտես, ցավ ուտես, ասավ, քու աչքն աշխարհքում մենակ ինձ տեսավ, կորեկս արիր գետնին հավասար, էս էր մնացել ձմեռվան պաշար, էս էլ կտրում ես, էլ ոնց ապրեմ ես։ Թե կտրիչ ես դու, աղեղը տառ գնա, քու հոր աշխարհքին տիրություն արա, քու հոր գանձը կեր, թողել ես անտեր, Մսրա թագավոր ղրկել է տանի։ Էլ ինչ ես վրեզ բարկանում, նանի, էդ ինչ ես ասում, ես չեմ հասկանում, Մսրա թագավոր մեր ինչն է տանում։
Մասրա թագավոր մեր ինչն է տանում, Մասրա թագավոր քու աչքն է հանում, դանդալոշ Դավիթ, ղրկել է հրեն, եկել են Սասմա քաղաքի վրեն, բադին, կոզբանդին, սյուդին, չարխադին, թալան են տալի բովանդակ Սասուն, 40 բեռ ոսկի խարաջ են ուզում, 40 կույս աղջիկ սիրուն արմաղան, 40 կարճ կնիկ, որ երկան կաղան, 40 էլ երկար, որ ուխտեր բառնան, Մսրամելիքին ղարավաշ դառնան։ Ինչ է սայ պարավ, էլ ինձանիցում, ցույց տուր մի տեսնեմ, որտեղ են ուզում։ Որտեղ են ուզում, մահաստանի քեզ, դու պետք է այն խոր զավակը լինես։ Եկել ես այստեղ շախկամ ես լափում, ոսկին կոսբանդին ձեր տանն է չափում, աղջիկներ փլեք մարակն է լցրած։ Շախկամը թողեց Դավիթ ու գնաց, տեսավ, Կոզբանդին իրենց տան միջին, չափում է ոսկին, թեղած առաջին, սյուդին, չարխադին պարկերն են բռնել, ձենով օհանել, շլինքը ծռել, կանգնել է հեռու, ձեռները ծոցին։ Տեսավ, աչքերը արնով լցվեցին, վեր կաց, Կոզբանդին, հեռու կանգնիր դու, իմ հոր ոսկին է, ես եմ չափելու։ Կոզբանդին ասավ, հեյ, ձենով օխան, կտաս, տուր խարջը էս օխտը տարվան, թե չէ կգնամ միրուքս վկա, Մսրամելիքին կպատմեմ, կգա։ Ձեր Սասմա երկիր քարուքանդ կանի, տեղը կվարի, բոստան կցանի։ Կորեք անզգամ դուք Մսրաշներ, բա չեք իմացել դուք Սասմա ծռեր, մեռացեք կարծում դուք մեզ, թե շվակ, կուզեք մեր երկիր դնեք խարջի տակ։ Բարկացավ Դավիթ, չափը շպրտեց, տվավ Կոզբանդի, գլուխը ջարդեց։ Չափի փշրանքը պատնանցավ գնաց, մինչև օրս էլ դեռ գնում է թռած։ Ու ելան, թափած ոսկին թողեցին, հայոց աշխարհքից փախան գնացին, բադին, Կոզբանդին, սյուդին, չարխադին։ Վայ, վայ, հորեղբայր, ինչ ասեմ ես քեզ, մենք ունենք էստեղ դեղին ոսկու դես, դու արել ես ինձ քաղքի ծառան, դու թողել ես ինձ օտարի դռան։ Հորեղբայրն ասավ, այ խենդ, խելագար, ոսկին պահել եմ մելիքի համար, որ քաղցր լինի աչքը մեզ վրա։ Չտվիր, հիմի որ զոր կառնի գա, Սասմա քար ու հող հեղեղի տանի, ով դեմը կերթա, ով կռիվ կանի։ Դու կաց, հորեղբայր, թող գա, ես կերթամ, ես նրան պատասխան կտամ։ Ու մութ մարագի դռանը զարկեց, փակած աղջիկներ հանեց արձակեց։ Գնացեք, ասավ, ազատ ապրեցեք, Սասունցի Դավթին արև խնդրեցեք։ Այսպես ջարդված արյուն լվա, փախան ընկան հողը Մսրա, բադին, Կոզբանդին, սյուդին, չարխադին։ Մսրա կանայք հեռվից տեսան, ուրախացան ու ծափ տվին կտերներին։ Եկան, բերին, մեր Կոզբանդին գնաց Սասուն, կանայք բերավ 40, կարմիր կովեր բերավ կթան, գարնան շինենք եղու չորթան։ Հենց մոտեցան, նկատեցին, ծափու խնդում ընդհատեցին, քրքջացին ու կանչեցին. Էй, Կոզբանդին մեծաբերան, էդ որտեղից, լերան կգաս փախած, հաստ գլուխդ կիսից ճղած։ Էն դու չասիր, գնամ Սասուն, կանայք բերեմ, 40 բեռնով ոսկի հանեմ, հայոց երկիր ավեր անեմ, գացիր Սազուն քանց գել գազան, ետես գալի քանց շուն վազան։ Ու Կոզբանդին խիստ բարկացավ, սուս կացեք դուք, լրբեր, ասավ, ձեր մարդիկն եք տեսել դուք դեռ, դուք չեք տեսել Սասմա ծռեր, լերան, նետեր ունեն մի գերան, Սասմա երկիր քար ու կապան, դժար սարեր, ձոր ու ծապան, նրանց խոտեր ինչպես կեռթուր, զորք ջարդեցին 300։ Ասավ ու էլ չարավ դադար, վռազ, գլխապատառ վազեց իրեն թագավորին, խնդաց թագավորն իր աթոռին, ապրես, քաջ Կոզբանդին, արժե կախեմ ես քու ճտին, մեր
Ղուզղունի մեծ նշանը, պարգև քու մեծ հաղթությանը։ Ուր են հապա առաջս բեր սասմա ոսկին ու աղջիկներ։ Ասավ Մելիք ու Կոզբանդին, գլուխ տվավ մինչև գետին։ Ապրած կենաս, մեծ թագավոր, զորով փախայես ձիավոր, ոնց բերեի սասմա ոսկին։ Մի խենթ ծնվեց հայոց ազգին, ոչ ահ գիտի, ոչ տեր ու մեծ։ Գլուխս էսպես տվավ ջարդեց, չեմ տալ ասավ իմ հոր ոսկին, չեմ տալ կանակ իմ հայ ազգին, սասմա երկիր ձեզ տեղ չկա, քո թագավոր ասավ, թող գա ինձ հետ կռիվ անի, թեղ օջաղ է զորով տանի։ Կատաղեց, փրփրեց Մսրա թագավոր, կանչեցեք, ասավ, իմ զորքը բոլոր, հազար մարդ նորելուկ մանուկ, հազար մարդ անբեղ անմորուկ, հազար մարդ բեղը նոր ծլած, հազար մարդ նոր թախտից ելած, հազար մարդ թուխմիր ու քավոր, հազար մարդ սիպտակ ալևոր, հազար մարդ որ փողեր հնչեն, հազար մարդ որ թմբուկ զարկեն։ Կանչեցեք, թող գան, հագնեն զենք զրահ, կռիվ տի գնամ ես դավթի վրա, սասունն ավերեմ, հեղեղեմ բերեմ։ Էսպես անհամար զորքեր հավաքեց, եկավ Սասմա դաշտ բանակը զարկեց, ու ծանր նստեց Մսրա թագավոր։ Էնքան ահագին բազմությունն է նոր, Բաթմանա ջրին եկավ ու չոքեց, ով եկավ խմեց, կետը ցամաքեց, Սասմա քաղաքում մնացին ծարավ, ձենով օհանին զարմանքը տարավ, քուրքը ուսն առավ, սարը բարձրացավ, տեսավ, ինչ տեսավ, ճերմակ վրանից դաշտը ճերմակել, ասես էն գիշերը ձմեռը եկել, սպիտակ ձյունով պատել էր Սասուն, լեղին ջուր կտրեց, կապ ընկավ լեզուն, հարայի կանչելով փախավ տուն ընկավ։ Վայ փախեք եկավ, հայ հարայ եկավ։ Ինչը հորեղբայր, ինչն եկավ։ Ցավն ու կրակը դավթի պինչն եկավ։ Մսրա թագավոր ելել է եկել մեր դաշտին բանակ է զարկել, թիվ կա աստղերին, թիվ չկա զորքին, վայ մեր արևին, վայ մեր աշխարհքին, եկ ոսկին տանենք, աղջիկներ տանենք, չոքենք առաջին պահը կանենք, գուցե թե գթա մեզ սերի չտա։ Դու կաց հորեղբայր, դու դարդ մի անիր, գնա քո օդում դու հանգիստ քնիր, հիմի ես կելնեմ Սասմա դաշտ կերթամ, Մսրա Մելիքին պատասխան կտամ։ Ու գնաց Դավիթ ծանոթ պառավին։ Նանի ջան, ասավ, ժանգոտածուհին երկաթի կտոր, անթարոտ շամփուր, ինչ ունես չունես, հավաքիր ինձ տուր։ Մի եշել գտիր, որ վրեն նստեմ, կռիվ տի գնամ Մսրա զորքի դեմ։ Վայ Դավիթ, ասավ, մահս տանի քեզ, դու պետք է էն հոր զավակը լինես, քուհերն ուներ կռվի համար, հրեղենձի, ոսկի քամար, ծալ կապեն գուրզը պողպատ, թամբը սադափեն կուռ սաղավարտ, խաչ պատրաստին իրաջ բասկին, զրահ շապիկ թուր կեցակին, դու եկել ես այ խենթոծուր, ինձնից կուզես էշ ու շամփուր։ Աման նանի, չեմ լսել դեռ, ուր է հիմի իմ հոր զենքեր։ Հորեղբորդ գնա հարցուր, ուր են ասա, հանի բեր տուր, բան է թե ոչ, չտա սիրով, աչքը հանիր, խլիր զորով։ Դավիթ գնաց հորեղբոր մոտ։ Էй հորեղբայր, կանչեց հերսոտ, իմ հերն ուներ կռվի համար, հրեղենձի, ոսկի քամար, ծալ կապեն գուրզը պողպատ, թամբ սադափեն կուռ սաղավարտ, խաչ պատրաստին, իմ աջ բասկին, զրահ շապիկ թուր կեցակին, կտաս մեր տուր։ Վայ Դավիթ ջան, ահից գոռաց ձենով օհան, քու հոր մահվան տարուց օրից դուրս չեմ հանել ձի նախորից, ոչ սնդուկից թուր կեցակին, զրահ շապիկ ոսկի գոտին, ինձ թող աման մի սպանիր, կուզես հրեն գնահանիր։ Հագավ Դավիթ զենքն ու զրահ, կապեց գոտին, թուր կեցակին, խաչն էլ իր հաղթ բասկի վրա, ելավ հեծավ առյուծ հորձին հեծավ ու մտրակեց, ձենով օհան լալով երգեց. Ափսոս, հազար ափսոս հրեղեն մեր ձին, ախ հրեղեն մեր ձին,
Ափսոս, հազար ափսոս մեր ոսկի գոտին, ախ, մեր ոսկի գոտին, ափսոս թանկ կապեն, որ հագին տարավ, ախ, որ հագին տարավ։ Դավիթ բարկացավ, ձին քաշեց դարձավ, օհանը վախեց, իր երգը փոխեց։ Ափսոս նորելուկ Դավիթս կորավ, ախ, Դավիթս կորավ։ Էս որ իմացավ, Դավիթը մեղմացավ, իջավ օհանի ձեռքը համբուրեց, ձենով օհանն էլ ինչպես հայրոմեց, օրհնեց, խրատեց նրան հայրաբար, դեպի Սասմադաշտ դրավ ճանապարհ։ Սասունցի Դավթին ուներ մի քեռի, անունը Թորոս, ահեղ աժդահա։ Սա էլ իմացավ համբավը կռվի, մի բարդիուսին գալիս է ահա։ Գալիս է հեռվից բարձր գոռալով. «Ինչ եք վեր եկել ես դաշտի միջում, քանի գլխանի մարդիկ եք կամ ով, Սասունցի Դավթին որ չեք ճանաչում, բա չեք իմանում, որ էստեղ է նա, գալու խաղացնի իր ձին թևավոր, չքվեցեք հիմի ուր որ է կգա, եկել եմ սրբեմ մեյդանը էսօր»։ Ասավ ու քաշեց իր ուսի բարդին, սրբեց, բանակեց մի 20 վրան, Դավիթն էլ ահա սարի գագաթին կանգնած գոռում է վիշապի նման. «Ով քնած եք, արթուն կացեք, ով արթուն եք, ելեք, կեցեք, ով կեցել եք, զենք կապեցեք, զենք եք կապել, ձի թամբեցեք, ձի եք թամբել, ելեք, հեծեք, հետո չասեք, թե մենք քնած, Դավիթ գողգող եկավ գնաց»։ Էսպես կանչեց, ասպանդակեց, ու ինչ ամպից կեցակզարկի մսրազորքի մեջտեղ զարկեց, շողացնելով թուր կեցակին, ջարդեց, փշրեց մինչև կեսօր, կեսօր արին ելավ հեղեղ, քշեց տարավ հազարավոր, մարդ ու դիակ ողջ միատեղ։ Կար զորքի մեջ մի ալևոր, աշխարհք տեսած ու բանագետ, «Տղերք, ասավ, ճամփա տվեք, գնամ խոսեմ ես Դավթի հետ»։ Գնաց, կանգնեց Դավթի առաջ, էսպես խոսեց են ծերունին. «Դալար կենա, կուռդ, ով քաչ, սուրդ կտրուկ միշտ քո ձեռին, մի ծերունուս խոսքին մտիկ, տես քու խելքը ինչ է կտրում, ինչ են արել քեզ էս մարդիկ, հեր ես սրանց դու կոտորում։ Ամեն մինը մի մոր որդի, ամեն մինը մի տան ճրագ, որը կին է թողել էնտեղ, աչքը ճամփին, խեղճ ու կրակ, որը մի տուն լիքը մանուկներ, որը ծնող աղքատ ու ծեր, որը լացով քողնի երեսին, նորապսակ ջահել հարսին։ Թագավորը զորով թրով հավաքել է էստեղ բերել, խեղճ մարդիկ ենք, պակաս սորով, մենք քեզ վնաս ինչ ենք արել։ Թագավորն է քու թշնամին, կռիվ ունես, իր հետ արա, հեր ես քաշում թուր կեցակին, էս անճարակ խալխի վրա։ Լավ ես ասում դու, ծերունի, ասավ Դավիթն ավլավորին, բայց թագավորն ուր է հիմի, որ սև կապեմ նրա օրին։ Մեծ վերանում քնած է նա, էն որ միջից ծուխը կելնի, էն ծուխն էլ հո ծուխ չի որ կա, գոլորշին է իր վերանի։ Ասին դեպի մեծ վերանը ասպանդակեց Դավիթն իր ձին, քշեց, գնաց ու դռանը, գոռաց կանգնած արաբներին։ Ուր է, ասավ, ինչ է կորել, դուրս կանչեցեք գա ասպարես, թե մահ չունի, մահ եմ բերել, գրող չունի, գրողն եմ ես։ Մելիք ասին, քուն է մտել, օխտորով պետք է քնի, 3 օրն է դեռ անցկացրել, 4 օր էլ կա, քունը առնի։ Ինչ բերել է աղքատ ու խեղճ, խալխին լցրել ծովն արյունի, ինքը մտել վրանի մեջ, օխտորով հանգիստ քնի։ Քնել մնել չեմ հասկանում, վեր կացրեք շուտ, դուրս բգա մեյդան, էնպես դրան ես քնասնեմ, որ չզարթնի էլ հավիտյան։ Ելան մարդիկ ճարահատած, շամփուր դրին թեժ կրակին, ու զարկեցին խոր մրափած մսրամելքի բաց կրնկին։ Օֆ, էլ հանգիստ քուն չունի մարդ, էս անիծված լվի ձեռից, խոր մռնչաց, հսկան հանդարտ ու շուռ եկավ, քնեց նորից։ Ելան բերին մեծ գութանի, խոփը դրին թեժ կրակին, ու կաս կարմիր կեց կծալի, շիկնած տվին մերկ թիկունքին։ Օֆ, էլ հանգիստ քուն չունի մարդ, էս անիրավ մոծակներից,
Աչքը բացավ, հսկան հանդարտ, ուզում էր ետ քնել նորից։ Տեսավ Դավթին, գլուխն ահեղ վեր բարձրացրեց մռնչալով, փչեց վրեն, որ թռցնի, էն աժդահին մի փչելով։ Տեսավ, տեղից շաշ չի գալի, զարմանքն ու ահ պատեց հոգին, արնոտ աչքերն սպառնալի հառեց խոժոռ Դավթի աչքին, նայեց, թե չէ զգաց, իր մեջ 10 գոմշի ուժ պակասեց, պառկած տեղից վերանստեց ու ժպտալով հետը խոսեց. Բարով, Դավիթ, հոգնած ես դեռ, եկ մի նստիր խոսենք կարգին, հետո դարձյալ կռիվ կանենք, եթե կռիվ կուզես կրկին։ Իր վրանում բռնակալը 40 գազխոր հոր էր փորել, ցանցով փակել մութ բերանը, վրեն փափուկ խալի փռել։ Ում որ հաղթել չէր կարենում, շողոմելով կանչում էր նա, նստեցնում էր իր վրանում, էն կորստյան հորի վրա։ Իջավ Դավիթ ձիուցը ցած, գնաց նստեց, ընկավ հորը։ Հա, քահ, խնդաց Մսրա դաժան թագավորը։ Դե թող հիմի գնա խավար, հորում փտի ենքան մնա, ու ահագին մի ջաղացքար բերավ դրավ հորի վրա։ Քնեց են գիշեր ձենով օհանը, գիշեն երազում երևաց ծերին։ Մսրա երկնքում արև ճառագած, սև ամպեր պատել սասմա սարերին։ Սաստիկ վախեցավ, վեր թռավ տեղից, վայ կնիկ, ասավ, մի ճրագ հարա, գնաց մեր անփորձ Դավիթը ձեռից, սև ամպեր իջել սասունի վրա։ Հող եմ գլուխդ, ասավ կնիկը, ով գիտի Դավիթն ուր է քեֆանում, դու էլ քեզ համար քու տանը ընկած ուրիշի համար երազ ես տեսնում։ Քնեց օհանը, վեր կացավ դարձյալ, կնիկ Դավիթը նեղ տեղն է ընկած, Մսրա վառաստղը շողում էր պայծառ, մեր աստղը հիվանդ ցոլքում ռալ, դալկացած։ Ինչ եղավ քեզ, մարդ գիշերվա կիսին, բարկացավ վրեն կնիկն աղմուկով, խաչ քաշել էլիետ օհանի երեսին շուռ եկավ, քնես խռոված հոգով։ Մի ուրիշ պատկեր ավելի ահեղ տեսավ երկնքի բարձր կամարում, վառվում էր Մսրա աստղը փառահեղ, սասմա աստղիկը սուզվեց խավարում։ Զարթնեց վախեցած, տունդ քանդվի կին, ես ոնց լսեցի քու հետ կարճ խելքին, կորավ մենակ մեր ջահելն անտեր, վեր կաց շուտ արա զենքերս մի բեր։ Ելավ օհան, գոմը մտավ, զարկեց ճերմակ ձիու մեջքին, Էй ճերմակ ձի, մինչ երբ, ասավ, կհասցնես Դավթի կռվին, մինչև լուսը կհասցնեմ, ու ձին տվավ փորը գետին։ Մեջքդ կոտրի լուսն ինչ անեմ, լաշին հասնեմ ես, թե նաշին։ Կարմիր ձիու մեջքին զարկեց, սա էլի երեդ փորը գետին, Ջան կարմիր ձի, մինչ երբ դու ինձ կհասցնես Դավթի կռվին։ Մի ժամի մեջ կարմիրն ասավ, կհասցնեմ Դավթի կռվին, լեղի դառնա սև մահուցավ, ինչ տվել եմ քեզ են գարին։ Հերթը եկավ, սևին հասավ, գետին չերեդ փորը սև ձին, Էй ջան սևուկ, մինչև երբ, ասավ, կհասցնես Դավթի կռվին, Եթե ամուր մեջքիս մնաս, ոտդ դնես ասպանդակին, մինչ մեկ էլ ոտդ շուռ տաս կհասցնես։ Կհասցնեմ, ասավ սև ձին։ Սև ձին քաշեց ձենով օհան, ձախը դրավ ասպանդակին, աչն էլ մինչև շուռ տար վրան, կանգնեց սասմա սարի գլխին։ Տեսավ Դավթի նժույգն անտեր, սարերն ընկած խրխնջալով, ներքև Մսրա զորքը չոքած, ինչպես անծեր ծփուն միծով։ Օխտը գոմշի կաշի հագավ, որ չպատրի իրեն զորից, կանգնեց օհան ամպի նման, գոռաց սասմա սարի ծերից. Հեյ, Դավիթ, որտեղ ես դու, հիշիր խաչը քու աջ թևի, Սուրբ Տիրամոր անունը տուր, ու դուրս արի լույսն արևի։ Ձենը գնաց դմդմբալով, Դավթի ականջն ընկավ հորում, Հայ, ասավ, հորեղբայրս է, սասմա սարի ձին ձե գոռում, Ով Մարութա Աստվածածին, ով անմահ խաչ պատարագի, ձեզ եմ կանչել, հասեք Դավթին, կանչեց տեղից ելավ ոտքի։
Էնպես զարկեց ջաղած քարին, քարը եղավ 1000 կտոր, կտորները երկինք թռան ու գնում են մինչև այսօր։ Ելավ հորից կանգնեց ահեղ, սարսափ կալավ Դև Մելիքին։ Դավիթ ախպեր, եկ դեռ էստեղ սեղան նստենք, խոսենք կարգին։ Էլ չեմ նստիլ ես քու հացին, դու տմարդի վախկոտ ունենք, շուտ զենքը տարհեց իր քուձին, դուրս եկ մեյդան կռիվ անենք։ Կռիվ անենք, ասավ Մելիք, իմն է միայն զարկն առաջին։ Քոնն է զարկիր, կանչեց Դավիթ, գնաց կեցավ դաշտի միջին։ Ելավ կանգնեց, Մսրամելիք իր գուրզն առավ, հեծավ իր ձին, քշեց գնաց մինչ Դիարբեքիր ու այնտեղից եկավ կրկին։ 3000 լիդր էր քաշում հսկայական իր մկունդը, եկավ զարկեց, կորավ փոշում ու երերաց երկրի գունդը։ Երկիր քանդվեց կամ ժաշկ եղավ, ասին մարդիկ շատ աշխարհքում։ Չէ, ասացին, արենի ծարավ հսկաներն են իրար զարկում։ Մեռավ Դավիթ էս մի զարկից, ասավ Մելիք իրեն զորքին։ Կենթանի եմ, անպիտակից գոռաց Դավիթ Մսրամելքին։ Հայ, մոտիկ տեղից եկա, տես որտեղից հիմի կգամ, ու վեր կացավ, կանգնեց հսկան, իր ձին հեծավ երկրորդ անգամ քշեց հալապ ու բաց թողեց ձին հալաբից, բուք վեր կացավ տեղ ու տարապ, արարաշխար դողաց թափից։ Եկավ զարկեց զարկի ձենից, մոտիկ մարդիկ ողջ խլացան։ Գրաց Դավիթ սասմատանից, գուժեց գոռոս Մսրա արքան։ Կենթանի եմ, կանչեց Դավիթ, մին էլ արի, հերթն ինձ հասավ։ Հայ, մոտիկ տեղից եկա, կանչեց Մելիք ու վեր կացավ։ Երորդ անգամ հեծավ իր ձին, գնաց մինչև հողը Մսրա, ու այնտեղից գուրզը ձեռին քշեց եկավ Դավթի վրա։ Եկավ զարկեց բոլոր ուժով, ծանր զարկով հսկայական, փոշին ելավ սասմադաշտից, բռնեց երեսն արեգական։ 3 գիշեր ու 3 օր փոշին կանգնեց ամպի նման, 3 գիշեր ու 3 օր բոթը տվին Դավթի մահվան։ Երբ որ անցավ 3 օրը, էն ամպի պես կանգնած փոշում, կանգնեց Դավիթ, ինչպես սարը, գրգուռ սարը մեկ մշուշում։ Մելիք, ասավ, ո՞ւմն է հերթը։ Սարսափ կալավ գոռը Մելիքին, մահվան դողը ընկավ սիրտը ու տապ արավ գոռոս հոգին։ Գնաց խորունգ մի հոր փորեց, իջավ մտավ վիհնը խավար, վրեն քաշեց 40 կաշի ու 40 ջաղացի քար։ Մռնչալով ելավ տեղից էն առյուծի որդին, իր ձին հեծավ ու փոթորկեց, խաղաց շողաց թուր կեցակին։ Առաջ վազեց մազերն արձակ, մելքի պառավ մայրը ջադու։ Դավիթ, մազս առ ոտիդ տակ, էդ մի զարկը ինձ բաշխիր դու։ Երկրորդ անգամ թուրը քաշեց, էս անգամ էլ եկավ քուրը։ Դավիթ, եթե կուզես, կանչեց, իմ սրտին զարկ երկրորդ թուրը։ Վերջին զարկի ժամը հասավ, ելավ Դավիթ երրորդ անգամ, էս մի զարկն ու Աստված, ասավ, էլ մարդ չգա, պետք է որ տամ։ Ասավ, ելավ ու փոթորկեց, թռավ ցոլած Դավթի հուրձին, ձին փոթորկեց, փայլատակեց ու ցած իջավ թուր կեցակին։ Անցավ 40 գոմշի կաշին, անցավ 40 քարերը ցած, միջից կտրեց ժանթ հրեշին, օխտը գազել դենը գնաց։ Կենթանի եմ, մին էլ արի, գոռաց Մելիք հորի տակից։ Դավիթը լսեց, շատ զարմացավ, իրեն զարկից, թուր կեցակից։ Մելիք, ասավ, թափ տուր մի քեզ։ Ու թափ տվավ Մելիքն իրեն, միջից եղավ ճիշտ 2 կես, մեկն ընկավ դեսն ու մյուսը դեն։ Էս որ տեսավ Մսրա բանակ, ջուրը կտրվեց ահ ու վախից։ Դավիթ, կանչեց, մի վախենակ, ականջարեք հալա դեռ ինձ։ Դու կռանչպար մարդիկ, ասավ, զուրկ ու խավար, քաղցած ու մերկ, 1000 ու մի կրակ ու ցավ, 1000 ու մի հոգսեր ունեք։ Ինչ եք առել նետ ու աղեղ, եկել թափել օտար դաշտեր, չէ որ մենք էլ ունենք տունտեղ, մենք էլ ունենք մանուկ ու ծեր։
Ձանձրացել եք խաղաղուհար թողագործի օր ու կյանքից, թե զզվել եք ձեր հանդուդար, ձեր հունձ ու փունջ վար ու ցանքից։ Դարձեք եկած ճանապարով, ձեր հայրենի հողը մսրա, բայց թե մինը լզենք ու զորով վեր եք կացել դուք մեզ վերա, հորում լինեք քարսուն գասխոր, թե ճաղացի քարի տակին, կելնեմ ձեր դեմ ինչպես էսօր, սասմա Դավիթ թուր կեցակին։ Էն ժամանակ Աստված գիտի, ով մեզանից կլնի փոշման, մենք որ կելնենք ահեղ մարտի, թե դուք որ մեզ արիք դուշման։